Նոյեմբերին Իսպանիայում կայացավ Պրնցքամարտի երիտասարդների աշխարհի առաջնությունը, որում փայլուն հանդես եկավ եւ չեմպիոնի կոչմանն արժանացավ Եվրոպայի գործող չեմպիոն 60 կիլոգրամ քաշային Էրիկ Իսրայելյանը։ Օրեր անց նորընծայ չեմպիոնի Facebook-յան գրառումը սակայն մտորումների տեղիք տվեց։ Ինչու եւ ինչ նպատակով է Էրիկ Իսրայելյանը ցանկանում հանդես գալ այլ երկրի դրոշի ներքո։ Արմենիա ԹԴ-ը փորձեց բարձել բռնցքամարտիկից։ Պատմության մեջ որ տարվա մեջ դարձավ Եվրոպայի չեմպիոնամարտիկ, դե Եվրոպայի ինքնամարտի շորտը հաղթանեց, իսկ աշխարհում ճանաչվեց դա Եվրոպայում լավագույն բաքսով, իսկ աշխարհում ճանաչվեց դերի լավագույն բաքսով, տարվա մեջ ու 5-3 կիլոգրամ հաղթանեց աշխարհի 40 ու երկրի դրոշը բարձրացրեց հայտնի օրեր գերեչեցեց սաղի բոլոր մարզիկներին օդանավակայանում դիմավորում են մեծարում, իրեն ուշադրության չեն արժանացրել, անգամ հեռախոսազանգով, ասում է մարզիկը։ Իսրայելյանի խոսքով մեծ պատասխանատվությամբ է մոտեցել աշխարհի առաջնությանը, ուզում էր եւս մեկ անգամ աշխարհին ցույց տալ հայի ուժն ու հաղթական ոգին։ Ինչ գնալս գում է, որպեսզի ասեն դիքը մարդիկ ապացուցում բան, այլ աշխարհին ապացուցում բան, թե մեր հայ ազգովա թե ինչի անցունակ։ Աղսել եմ Ասիայի չեմպիոն Հնդիկի, երկրորդ օրը Գուատեմալացին, երրորդ օրը Մեքսիկացին, չորրորդ օրը Եվրոպայի չեմպիոն Անգլիային շատ ուժեղ դպրոցին աշխարհի, ֆինալում է ասեցին էլի Եվրոպայի չեմպիոնին։ Նա ընդգծեց, որ բռնցքամարտում մարզիկները վնասվածքներից ապահովագրված չեն, վտանգում են իրենց առողջությունը, ուստի արժանի են գոնե նվազագույն ուշադրության եւ հարգանքի։ Ես մենակով եմ հարաբերել, հավաքների չեմ ասել, ես մենակ գնացել եկել եմ։ Հարաբերել էին հավաքականի անդամները, թող հաղթեին, ուրախ լինեին։ Եթե միջից տարբերներ չի արձակագրել ինչ Արմենիա ԹԴ-ը կապ հաստատեց նաև Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի հետ։ Ֆեդերացիայի մամուլի խոսնակ Արամ Մանուկյանն ընդգծեց, որ եւ ինքը եւ ֆեդերացիայի ներկայացուցիչները եղել են օդանավակայանում։ Ինքը որ դարձել է աշխարհի չեմպիոն, ես անձամբ օդանավակայանում եմ ֆեդերացիայի ներկայացուցիչներից եմ տեղը եղել իր անձնական մարշի, ֆեդերացիայի մարշին դափնե պսակներով դիմավորել եմ, երբ որ չեմպիոնա դարձել ֆեդերացիայի էջով պաշտոնապես նշվել է հաղթական վիդեոն նույնիսկ տեղադրվել, ինքը պատճառաբանում է այլ լրատվամիջոցի, որ ֆեդերացիայի նախագահը ներկա չի եղել, այո, ներկա չի եղել, որովհետև Հայաստանում չի եղել, վասից շատ դեպքեր են եղել, որ մենք չեմպիոններ ենք ունեցել, բայց ֆեդերացիայի նախագահը Հայաստանում չլինելու պատճառով օդանավակայանում չի եկել։ Նա ընդգծեց, որ միտում որպես այդպեսին չի եղել։ Ինչ վերաբերում է իրեն չդիմավորելուն, դա իրականությանը չի համապատասխանում։ Մենք իրան վերաբերում ենք որպես չեմպիոն, որպես լավ մարզիկ, բայց մեր համար շատ ավելի կարևոր է նաև մարզիկների կրկնելը, որովհետև հավաքականում ինչքան է բռնցքամարտը մենապայքարային մարզաձևը, բայց այնտեղ կա թիմ եւ չի որ թիմային ոգին ունի։ Այդուհանդերձ Էրիկ Իսրայելյանը տրամադրված է վճռական, իր համար հարցը մնում է բաց, եւ եթե մինչեւ տարեվերջ իրավիճակ չփոխվի, աշխարհի եւ Եվրոպայի գործող չեմպիոնն իր իսկ խոսքով արդեն գործնական քայլեր կձեռնարկի։